Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Կարող եք հետևել Հայելի Ակումբի YouTube-յան էջով եւ նաեւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջով իմ հյուրնի ավանդույթի համաձայն Էդգար Ղազարյան, բարեցես պարոն Ղազարյան։ Շնորհակալ եմ հրավ վերնընդունելու համար։ Լեկտիություն ու սանձարձակությունը շարունակվում է, դուք հիշում եք, որ վարչապետ կոչեցյալ Նիկոլի շարասյունը ինչպես վրայրդի ենթարկեց մահվան երկով աղի կնոջ, կնոջը այդ ծածկական փոցի եղավ, այո, մնացին անպատիժ, սա չգիտեմ մի ինչ կարող էր դառնալ, ասենք մի 4 տարի առաջ կամ 4.5 տարի առաջ, կամ մինչև այդ թափթփուկների իշխանության գալը, բայց ամեն ինչ էս 12,000 երևի ինչ-որ բան կա այստեղ, 12,000 զոհերից հետո, եթե այդ մարդ հետ ամեն ինչը մարսում է, հիմա պետք է ասեն, դե մի հղիկին կամ չգիտեմ ինչ, եւ լկտիությունը, սանձարձակությունը շարունակվում է, դու գիտեք, որ թիկնազորը հարցակվել է ձեր մարդու եւ որդու վրա եւ ֆիզիկական բռնության ենթարկվեց ձեզու ճարտ, այն նա գտնվում են հիվանդանոցում, էլի որևէ այսպես բան չկա, նրանք, նրանց հաջողվեց ուղղակի սպանել, մորթել, նվաստացնել հասարակությանը, հանրությանը, իմունային համակարգը, ընդհանրապես իմունային համակարգը ջարդել, սպանել, եւ այս պարագայում թերևս ճշտամի սկսում է շատ լավ բան աշխատել, այսինքն իրականում են գալիս եկել նրան, որ ոչ մի բան հենց այնպես չի եղել, ամեն ինչ ճշգրիտ դրան կազմակերպված է եղել, իսկ եթե հասարակության իմունային համակարգը այսպես ասած ոչնչացված է, չկա, ինքը նվաստացած է, ստորացած է, պարտված է պարտության խորհրդանիշ նվաստացման, բոմժության, քրչության, չգիտեմ, ինչ բառ ասես այս պարագայում տեղին է, որովհետև այդպիսի ստորացուցիչ վիճակ, որ տեսնում եք, թե այս մարդը, ի դեպ, այդ մեր հայրենիք թշվառանտել, նայում ես այդ կերպարը, այս հավոքի հապկիվանի ժամանակ, նայում ես այդ կերպարը, ճշգրիտ գալիս է, երևի երբևէ, անգամ 90-ականներին այդ սառնամանիկ պատերազմ, չգիտեմ ի՞նչ, ես այդպիսի տեսքով ղեկավար, մենք այդպիսի բան չի եղել, իր խեղճությունը եւ իր սանձարձակությունը, այո, դերա զուգահեռը ներսում է լկտիությունն, իսկ այնտեղ ցած բան դարձած քրչոտ օվիճակում իր թիկնազորի կապակցությամբ ինչ փաստեր գոյությունը հղեկինոջ մահը, դա փաստա, որի համար որևէ մեկը պատասխանատվություն չի ենթարկվել, ընդ որում այդ կնոջ մահվան հետ կապված 3 տարբեր սուտ են հրապարակել, մեկ ասացին Նիկոլ Փաշինյանը ինքն է զանգեշտապօգնություն կանչել մեքենայից այդ պահին, հետո ասացին իրան ազգային ժողովում խմբակցության նիստի ժամանակ են դրա մասին տեղյակ պահել, որ առհասարակը տենց բան ա եղել, դրանից հետո էլ մարդու իրավունքների պաշտպան ասաց, որ Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչից տեղյակ ա եղել, ու այսինքն ըստեյության ու դեպտեն ինչի համար էր եղել, որովհետև ինքը վախի զգացողություն ունի, իր մեքենայի շարասյունը պիտի շատ արագ ընթանա, որովհետև վախեցած է, այսինքն արագության պատճառն է եղել, որպեսզի արագ գնա, պետք է փողոցները փակել, երթևեկությունը դադարեցված լինի, դրա համար էլ Վանաձորի մեջ, այսինքն պիտի մաքրեն ամբողջ ճանապարհները, մոտակայքում մարդ չպիտի լինի, պիտի բոլոր մարդիկ մտնեն տները, բան ինքը անցնում է, դիտա վախի զգացողություն, եթե հանկարծ մեկնել ասում է, չէ, էստեղ կարամ կանգնեմ, թե լիգա անցնի, հարցակում են, ծեցում են, այնա ոնց որ եղել է, հիշեք դրա այդ ծառայության ղեկավարի, պետական պահպանության ծառայության ղեկավարի բռնությունը լրագրողի նկատմամբ, ուղիղ եթերում բոլորիս աչքի առաջ ակնհայտ հոգեկան անհավասարակշիռ վիճակում գտնվող այդ ինչ է Սարգիս Հովանիսյանը, ինչ է, ասենք իր տվյալներ արտաքին տեսքին եւ իր բնավորությանը որ նայում ես, այդ մարդը ակնհայտորեն տարապում այնպիսի հիվանդությամբ, որը առհասարակ պետական ծառայության հետ կառավարության ցանկում ընդգրկված հիվանդությունների ցանկից է ակնհայտ, իր այսինքն բացի նրանից, որ նա ղեկավար պաշտոն չի կարած զբաղվել, նա հատուկ ծառայությունում այդ խառնվածքով, այդ հոգեի վիճակում անհավասարակշիռ մարդը չի կարա այդպես հատուկ ծառայությունում աշխատել, չեմ ասում ղեկավարի, բռնություն գործադրել լարագրողի նկատմամբ մեդիա հաբի, ով պատասխանատվության ենթարկել դրա համար, ու այդ սանձարձակությունը արդեն գալի իմ նկատմամբ, ազգային ժողովում, իմ նկատմամբ բռնությունը, պատգամավորներին դեղից են անում, իմ նկատմամբ բռնությունը, որը ակնհայտ իրանք են կազմակերպել իրանց այդ ծառայությունների միջոցով, այդ չբացահայտել այս դրա վկայությունն է, չէ՞, իրանք դրանով սերմանում են հասարակության մեջ վախի մտնոլորտ, տեսեք Գյումրիում են դաշնակցական երիտասարդներին
որ բանի պատասխանատվության ենթարկել։ Ինչի համար արեցին այն ժամանակ խոսում էին, չէ՞, որ այդ սադրանքի կազմակերպիչը ու ընդհանուր կոորդինատորը եւ մինչեւ Գյումրի ճանապարհին, որ կանգնել են, ինքն էլ անձամբ դեղ է եւ ղեկավարել է այդ տարեց մարդկանց այդ միջադեպի սադրանքի կազմակերպիչն է եղել Մարսպետի, Նազենի, Հովանիսի, ինչա, ինչան այդ աղջիկը։ Դրա Բաղդասարյանը, հա։ Դրա եղբայրը։ Հիմա նրա եղբորը տարել են ոստիկանություն ապօրինի զենք գրելու համար։ Հիմա պատկերացնում եք, ասենք, մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը Հայաստանում մի հատ մարսպետի եղբայր, ասենք, զենքով, ասենք, ես էլ եմ մարսպետ եղել, հիմա պատկերացնում եմ, ասենք, մի հատ հանկարծ իմ ազգականներից մեկը զենք ունենար կամ ապօրինի զենք գրեր եւ այլն էլի։ Մենք պատկերացրեք այդ ձեր ասացի համեմատությամբ այդ ամեն ինչը մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը։ Դրա արձագանքները ինչ պիտի լներ ու այդ ամեն ինչը ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո։ Սա սանձարձակ, այսինքն, ինչքան որ անպաշտպան է հայրենիքը դրսից, այնքան նաև ներսում։ Այնքան ներսում ավելի պաշտպանված է միայն ինքը, այսինքն այսօր Հայաստանում միակ պաշտպանված տարածքը դա Նիկոլ Փաշինյանի մարմինն է։ Մնացած ամեն ինչը խոցել է։